Հարգելի բարեկամներ, նոր սկանդալ է հասունացել։ Ինչ անելու Պուտինը Էրդողանին։ Ասում են, որ նա նույնպես պարտադրել է, որպեսզի հանձնի Արարատը։ Սա ճիշտ է թե ոչ, դիտեք։ Ռուս զինվորականները կառաջնորդեն թուրքական ստորաբաժանումը Ստեփանակերտի շքերթին։ Մայիսի 5-ից 6-ին Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ Սերգեյ Լավրովը կայցելի Երևան, որից հետո մայիսի 10-ից 11-ին կմեկնի Բաքու։ Թե որտեղ է Լավրովը գտնվելու մայիսի 7-ից 9 եւ որտեղ է նշելու մայիսի 9 չի հաղորդվում։ Ռուս խաղաղապահները պատրաստվում են մայիսի 9-ին շքերթ կազմակերպել Ստեփանակերտում։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում պատերազմից հետո բացված խաղաղապահ հաղորդաշարի շրջանակներում, որը հեռարձակվում է ռուսերեն լեզվով, ցույց են տալիս կադրեր, որտեղ ռուս զինվորները խնամքով մաքրում են երկրորդ համաշխարհային պատերազմում զոհվածների հուշարձանները։ Հաջորդ ռեպորտաժում պատմում են այն մասին, թե ինչպես են ռուսական ինժեներական ծառայությունները Ակնայում կառուցում ուղղափառ եկեղեցի եւ օգնում մահմեդականներին մզկիթ կառուցել։ Մենք պետք է ցույց տանք համատեղ գոյատևման օրինակներ։ Հեռուստացույցի էկրանին արցախցիներին պատմում է մի ռուս սպա։ Իսկ մյուս ռեպորտաժում արդեն պատմում են խաղաղապահ թիմերի միջև ֆուտբոլային մրցաշարի մասին, որը անցկացվել է ապրիլի 24-ին։ Դա երևի ամենահարմար օրն էր ֆուտբոլային միջոցառումներ կազմակերպելու համար։ Ճիշտ կլինի, որ Լավրովը, ում անվան ծրագիրը իրականացվել է թուրքերի հետ հայերի արյան եւ հողերի հաշվին, մայիսի 9-ին ներկա գտնվի Ստեփանակերտի շքերթին, որպեսզի իր ներկայությամբ հաստատի թշնամիների եւ հերոսների, տոների եւ սգո օրերի լիակատար նենգափոխումը։ Ռուսաստանը մայիսի 9-ին Ստեփանակերտում մեծ շքերթ է անցկացնում 1992-ի այդ օրը ազատագրված եւ 2020 թվականի ռուսների աղոթքներով կորսված Շուշիի հիշատակը ջնջելու համար։ 28 տարի այդ օրը Արցախում անցկացվում էին տոնական միջոցառումներ։ Արցախցիները հարգում էին երկրորդ համաշխարհային պատերազմում զոհված իրենց պապերի հիշատակը, որոնց գերեզմանները ու հուշարձանները ռուսների թողտվությամբ պղծում են նրանց աբշերոնյան կամակատարները։ Հիմա ռուսներին թվում է, թե կարող են պարտադրել իրենց հաղթանակները ազդեցության գոտում, այդպիսով նվաճելով գաղութների ոգին։ Ռուսների պահանջով Արցախում ռուսերենը դարձել է երկրորդ պաշտոնական լեզու։ Ստեփանակերտի փողոցներից հանվել են Հայաստանի դրոշները, որոնք ծածանվում էին Արցախի դրոշի կողքին։ Պահանջում են Մարտունիում ապամոնտաժել Նժդեհի հուշարձանը։ Ապրիլի 24-ին կազմակերպում են ֆուտբոլային մրցաշար եւ չեն ոգեկոչում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Եվ հիմա կորսված Շուշիի ազատագրման օրը ուզում են շքերթ կազմակերպել Ստեփանակերտում։ Ինչ են ուզում ցուցադրել ռուսները այդ շքերթին։ Եվ արդյոք դրան մասնակից կդարձնեն եւ կառաջնորդեն թուրքական ստորաբաժանումը Ստեփանակերտի փողոցներով, որպեսզի եւս մեկ անգամ ցույց տան համատեղ գոյատևման օրինակ։ Արցախցիները պետք է ընտրություն կատարեն, կամ սեփական հերոսներ, հաղթանակներ եւ պարտություններ, կամ թուրքերի հետ համատեղ պարտադրված անվտանգություն։ Ռուս ուղղափառ եկեղեցի եւ մզկիթ Ակնայում։ Սա է համակեցության մոդելը, որը առաջարկվում է Արցախցուն հայկական ինքնության ոչնչացմանը զուգահեռ։ Սկանդալային խոստովանություն Մոսկվայից։ Կրեմլում զգացել են Հայաստանի մտրակի ուժը։ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման Կրեմլի արձագանքը ավելի ճիշտ շփոթմունքը վերածվել տրագիկոմեդիայի։ Կրեմլի խոսնակը նախ հայտարարեց, որ դա ԱՄՆ ներքին գործն է, ապա հայտարարեց, թե դա Վաշինգտոնի կողմից սիրված մտրակի եւ բլիթի խաղ է։ Դա հայ ժողովրդի հանդեպ կարեկցանք հայտնելու ցանկություն չէ, ոչ էլ Օսմանյան կայսրության եւ Հայաստանի պատմությունը խորապես հասկանալու ցանկություն։ Այսպիսով Կրեմլը փաստորեն պաշտոնապես ժխտեց հայոց ցեղասպանությունը։ Թուրքերի հետ համատեղ ներկայում Հայաստանի դեմ ցեղասպանական գործողություններ իրականացնող Կրեմլը անկեղծորեն խոստովանում է իր իրական դիրքորոշումը։ Մյուս կողմից, քանի որ իր գործողությունները Կրեմլը փորձում է արդարացնել ամերիկյան դավադրությամբ եւ թուրքերի հետ համատեղ հակաարևմտյան կուրսով, Բայդենի որոշումը Մոսկվային ու այս թեմայով Երևանյան նրա ազդարարներին զրկում է այս փաստարկից եւս։ Պուտինի խոսնակի հայտարարություններին արձագանքը ռուսական մամուլում ուշագրավ էր։ Պեսկովի հայտարարությունը նախ ներկայացրեցին որպես Պուտինի կարծիք, իսկ արձագանքից հետո ապահովագրեցին սեփական կարծիքով։ Ռուս ընթերցողի համար գործն արված է։ Պուտինը ատում է հայերին եւ սիրում թուրքերին։ Պարզ է, որ ինչպես Պուտինը մի առիթով է ասել,
երբեմն քամի անող Պեսկովը արտահայտել է հենց Կրեմլի դիրքորոշումը։ Պուտինը 20 տարի չի արտաբերել ցեղասպանություն բառը, իսկ Բայդենի որոշման նախօրեին Մոսկվան Անկարային մատակարարել էր հակափաստարկներ, որոնք թուրքական կողմը ներկայացրել էր Բայդենի վարչակազմին։ Այս 4 կետերի հանրագումարը հենց Պեսկովի հայտարարությունն է։ Սակայն ռուսական մամուլում հրապարակված արձագանքներում առավել ուշագրավը այն է, որ Պեսկովը ցեղասպանությունը ճանաչելու Բայդենի որոշումը որակել է որպես բլիթ Հայաստանի համար։ Հարց է առաջանում, իսկ մտրակը ում համար է։ Ամերիկյան մտրակի հասցեատերը Ֆրեյդով էլ կամ էլ գիտակցաբար Կրեմլում շատ լավ էլ հասկացել է։ Դա ռուս-թուրքական տանդեմն է ռուսական գերակայությամբ, որը Հայաստանի դեմ իրագործում է մասնատման և ինքնիշխանության վերացման ծրագիրը։ Բայդենի որոշումից հետո ամերիկյան պաշտոնական հայտարարություններում հստակ խոսվում էր Հայաստանի ինքնիշխանության, ամբողջության և մասնավորապես Սյունիքի մարզի մասին։ Բայդենի որոշումը մտրակ էլ չէ, այլ ավելի ծանր բան, և Կրեմլում դա զգացել են։ ԱՄՆ-ն ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ ԱՄՆ-ն խոսում է Արցախի կարգավիճակը որոշելու, տեղահանվածների վերադարձի հարցի լուծման, այլ կերպ ասած Արցախի կորցրած տարածքների դեօկուպացիայի օրակարգի մասին։ ԱՄՆ-ն խոսում է Հայաստանի հետ ռազմական ոլորտում գործողությունը խորացնելու պատրաստակամության մասին։ Ավելորդ է խոսել այն մասին, որ ԱՄՆ-ն այդ ամենի վերաբերյալ խոսում է ամենևին ոչ մարդասիրությունից կամ բարեգործությունից, այլ ընդամենը իր ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական և տնտեսական շահից դրդված։ Բայց ամբողջ հարցը այն է, որ աշխարհում որևէ երկիր Հայաստանի հետ գործողության մասին չի խոսում այլ բանից դրդված, առավել ևս Փրկչի առաքելությամբ։ Բոլորը խոսում են սեփական շահից դրդված։ Այլ բան է, թե ում ինչպես են մատուցում կամ ներկայացնում Հայաստանում, բայց արի ուտես, որ ԱՄՆ-ի դեպքում կամ որևէ այլ երկրի դեպքում գործընկերային առաջարկների ընդհանուր, ներդաշնակ, անհրաժեշտ օրակարգերի դեպքում որոշ խմբեր հանրությանը փորձում են այդ ամենը ներկայացնել իբրև խորամանկ շահադիտություն, մեզ տրվող կուտ, իսկ բացառությամբ Ռուսաստանի դեպքում Փրկչի առաքելությամբ և մտահոգությամբ պարվող անմնացորդ լավություն կամ մեծահոգություն։ Խնդիրը այն չէ, որ պատկերը հակառակն է, այսինքն Թուրքիայի հետ պայմանավորվող Ռուսաստանին պետք է դիտարկել թշնամի, իսկ մյուս երկրներին, այդ թվում ԱՄՆ-ին անմնացորդ բարեկամ։ Բոլոր երկրներին պետք է դիտարկել ըստ նրանց և մեր շահերի համադրության, բայց հենց այդ է խնդիրը, որ բոլոր և հետևաբար աշխատել բոլոր երկրների հետ այն օրակարգերին համարժեք ու համապատասխան, որ հայտնվում են սեղանին, որ ձևակերպվում են և մատուցվում, առաջարկվում։ Ահա այդ համատեքստում, հատկապես նախընտրական թոհուբոհին ընդառաջ, ներքաղաքական այս մեծ աղմուկի մեջ առաջանում է մի պարզ հարց. Հայաստանի քաղաքական դաշտում ինչ համարժեք գաղափարներ, առաջարկներ, ծրագրեր, պատկերացումներ են առկա, որոնք կարող են դիտարկվել ԱՄՆ գործընկերային առաջարկների շրջանակում։ Կա հայկական ներքաղաքական կյանքում ամերիկյան օրակարգ, ԱՄՆ-ի հետ աշխատանքի կոնցեպտուալ դաշտ, այն ներկայացնող ուժեր։ Այդ խնդիրը Հայաստանի համար կենսական հրամայական է։ Դրա հետ մեկտեղ ակնառու է, որ ԱՄՆ-ի հետ օրակարգի ձևավորումը և համատեղ աշխատանքը այդ ուղղությամբ չեն կարող իրականացվել Ռուսաստանի հետ հակադրության համատեքստում։ Այլ կերպ ասած, արդյունավետությունը այստեղ պետք է ենթադրի Ռուսաստանի հետ հակադրությունից խուսափելու դիվանագիտական քաղաքական հմտություն։ Հայաստանի քաղաքական օրակարգում ԱՄՆ-ի հետ շահերի ընդհանրության շուրջ աշխատանքի բացակայության մասին է, երբ նահանգներից կարող է հնչել էական հայտարարություններ, իսկ տվյալ պարագայում արդյունավետությունը ու ռացիոնալությունը զգալիորեն չափվում է նաև հենց նրանով, թե այդ արձագանքը որքանով է ավելի շատ հենց ընդհանուր օրակարգի շուրջ բովանդակային լրացում, և որքան է ավելի շուտ ընդամենը պարզունակ հակառուսականություն, որը կամա թե ակամա ավելի շուտ Ռուսաստանին տալիս է այդ պարզունակությունը իր օգտին խաղարկելու և Հայաստանի վրա ճնշման ալիբի դարձնելու հնարավորություն։ Հայաստանում խորհրդարանի արտահերթ ընտրությունից առաջ հարցը թերևս ամենաառարկայականներից մեկն է ընտրության քաղաքական բովանդակության ու որակի տեսանկյունից, որը պետք է թույլ տա Հայաստանում ձևավորել քաղաքական գիտակցության այլընտրանքային շերտեր կամ համակարգել, ֆիլտրել հակադիր ծայրահեղության զգայականից կոնցեպտուալ առարկայունության մակարդակ տեղափոխել եղածը։